Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունները վերականգնում են միմյանց հերքելու եւ մեղադրելու հին ավանդույթը։ Այս անգամ մոտիվ Ադրբեջանի նախագահ Ալիևի Հորադիսում երկաթուղու հիմնարկելքի ժամանակ արված հայտարարություններ, ըստ որի նոեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ դրույթ կա Նախիջևանի միջանցքի ստեղծման մասին։ Վստահ եմ, որ մեր նախաձեռնությամբ իրականացվող այս նախագիծը կյանքի կկոչվի։ Երկար ընդմիջումից հետո Ադրբեջանն ու նրա անբաժանելի մասը, Նախիջևանի ինքնավար հանրապետությունը կապված կլինեն երկաթուղային հաղորդակցությամբ, եւ այդպիսով կիրականանան մեր եւ ռազմավարական, եւ տնտեսական, եւ քաղաքական նպատակները։ Ալիևի այս հայտարարությանը հետևեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության արձագանքը։ ԱԳՆ մամուլի խոսնակը նախ հստակեցրեց, որ նոեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում նշված է տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապի ապաշրջափակման մասին, և հենց այս մոտեցմամբ է Հայաստանը հանդես գալիս տարածաշրջանում կայունություն հաստատելու և գործակցության հեռանկարների հարցում։ Վերոնշյալ կետը չի պարունակում որևէ միջանցքի ստեղծման դրույթներ։ Հայաստանի տարածքով անցնող յուրաքանչյուր ճանապարհ կամ հաղորդակցության ուղի կա և լինելու է բացառապես Հայաստանի ինքնիշխանության և իրավազորության ներքո։ Մեր արտաքին գործերի նախարարության հայտարարությանն էլ իր հերթին արձագանքեց Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը նոեմբերի 9-ի հայտարարության դրույթների մասին, հմտորեն շրջանցելով այդ երկրի արտաքին գործերի մամուլի ծառայության ղեկավարը առաջարկել է Հայաստանի արտգործնախարարությանը ջանքեր ուղղել ոչ թե եռակողմ հայտարարության դրույթների մեկնաբանմանը, այլ կենտրոնանալ այդ հայտարարության իրականացման ուղղությամբ կոնկրետ քայլերի վրա։ Այժմ իսկական ժամանակն է դատարկ հայտարարություններ չանել, այլ գործով խաղաղություն, հանգստություն, զարգացում և առաջընթաց բերել մեր պետություններին և ընդհանուր առմամբ ամբողջ տարածաշրջանին։ Ադրբեջանի այս դաստիարակչական տոնով հայտարարությանը կհետևի արդյոք հայկական կողմի արձագանքը, թե ոչ, կերևը առաջիկայում, իսկ մինչև այդ Ադրբեջանն արդեն ինտենսիվորեն գծում ու գծագրում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի միջոցով Նախիջևանին, ապա Թուրքիային միանալու իր մեկդարյա երազանքի քարտեզը, տարածաշրջանի բոլոր երկրներին էլ շահագրգռելով շահառու լինելու գայթակղիչ խոստումներով։